Բարև բոլորին, այսօր բացում ենք 18 համարի դուռը։ Հուսամ լավ կլինի։ Գնացինք։ Բարով եկար, երիտասարդ։ Նստիր, նոր եմ ավարտում Քաջ Նազարը։ Ինչ լուրեր կան ապագայից, մեր բալիկները շարունակում են կարդալ իմ հեքիաթները։ Բարև ձեզ, վարպետ։ Դե ոնց ասեմ, հիմա գիրք քիչ են կարդում, հիմա հեռախոսով TikTok են նայում, օրը 5 ժամ։ Նայեք։ Այս ինչ խելագարություն է։ Ինչու են այս մարդիկ անիմաստ ցատկոտում։ Եվ սա են նայում մեր մանուկները գրքերի փոխարեն։ Սա հոգու սով է։ Դե դա տրենդ ա, վարպետ ջան։ Ուղղակի ուղեղն անջատելու համար են նայում, որ հանգստանան։ Տար այս սատանայի մեքենան իմ տնից։ Մենք ազգ ենք կրթում, իսկ դուք ձեր միտքը տալիս եք քամուն։ Գնա և ասա նրանց, թող գիրք կարդան։ Լավ, լավ, հասկացա։ Կարդալու են, խոստանում եմ։ Գնացի ես։ Ժողովուրդ, Թումանյանը ճիշտ էր ասում, մի քիչ շատ գիրք կարդացեք։ Իսկ մինչ այդ գրեք, որ դուռը բացեմ հաջորդը։